Այսօր ճիշտ նոսած մի քիչ ահա որ շատ ժղայնացած է, մի քիչ կարողա ոչ կոռեկտ բառեր ասեմ, հա ինքնաբնապես կներեք։ Է տեղի 3 հատ տեղի ունեցածից եմ ուզում խոսեմ, այն որ էլեկվանից իմացել եմ, հա ուտեղից չեմ գտնում, այսօր վանից, այսօր էլ են շատ խոսածել դրա մասին։ Տեղից չեմ գտնում Արփինե Վարդանյանի հետակաված ասածըս։ Ուրեմն Իրա այլանդակ պահվածքը, որ իրաչա հարգել է դիմացինին, խայտառակել է ամբողջ հայ ազգին։ Իրա այդ քայլով է ցաղիկները վարչապետի դրած, որ գնաց վերցրեց ու գցեց իգիլը։ Ուզում եմ մեն, մի բան ասեմ, որ այդ խոսքս ասած ես հասնի Իրան։ Այդ ծաղիկները, այն որ մարդիկ մտածում են որ դու երկրից գնաս, քեզ ինչ որ մի հատ Հայաստանում վտանգա սպառնում, կամ չգիտեմ ինչ որ հետը դեպքա տեղի ունենալու, մենք հարգելիներս տարբերվում ենք, Բաղրամանում գտնվող ցանկացած յուրաքանչյուրից տարբերվում ենք հենց դրանով, որ մեր մեջ կա մարդկություն։ Այո, ինքը ինենց մի հատ քայլ արེད་, որ ինքը արժանի էր հենց ամենավատին։ Ամենավատիներ ինքը արժանի, բայց մենք Մենք որպես վարչապետի աջակիցներ երբեք ցույց չենք տա որ նրա մազից ինչ որ մի մաստերիկ կամ չգիտեմ ինչ որ մի բան լինի բայց ինքը ես խոստանում եմ ինքը պիտի ամբողջ հայ ազգից նաև Բաղրամյանում գտնվողներից բոլորից պետքան երեղություն քննтри որովհետև ինքը հայտարարել է մեզ բոլորիս ամբողջ աշխարհով Նայում է, ով նայումա, ով տեսնումա, ինքը մեծ ցաղից հավասարացրեց 0-ի իր այդ քայլով։ Հային ոչ արժանապատիվ քայլ ինքը ցույց տվեց։ Ինչա նշանակ ին, երբ որ իրատնեցիկից ինչ որ մեկի վրա այդ ցաղիկները սաղիքնե, ցաղիկները դրված կլներ, ինքը կարող էր աներ այն ինչ որ ուզմեր։ Բայց պարապետի ղերեզմանին ցաղիկ դնելը Ու ինքը տենց իրան տենց պահելով գնա վերցնի ցաղիկը շպրտնի ինքը ամենավատ քայլինա արժանի բայց մենք էլի եմ կրկնում մենք Բաղրամյանի ժողովրդից տարբերվում ենք հենց դրանով որ մենք երբեք սпарնալիքներով չենք խոսում մենք երբեք վատ քայլեր չենք անում ոչ մեկի նկատմամբ բայց ինքը պատասխանատալու այդ իր արածի համար ներեգությունը ինքը խնդրելու ամբողջ ազգից այ այդ իր սխալ վերաբերմունքի համար Կամ դագաղներ են վերցնում, տանում շենքերի հայատները դնում։ Մեկը նկար առ рамկայի մեջ տանում, շենքի մոտ դնում ծաղկե փսակով։ Յանի ինչ է կա, ինչ է կանում, այ փալասներ, այ տряպկե Այ բարրամյանում գտնվող բոմժեր ու ժեխերը դուք եք առաջի բոմժերն ու ժեխերը դուք որ մարդկանց անվանում եք բոմժեր ու ժեխեր առաջի բոմժերն ու ժեխերը դուք եք մի հատ կൂട്ടոկ եք հավաքվել ըտեղ մի հատ կൂട്ടոկ եք հավաքվե որ ոչ ինքնասիրություն ունեք ոչ ես ունեք ոչ էլ հարգանք ունեք մեկը մեկի հանդեպ դուք մենակ կարողանում եք մարդկանց մեջ steroidal թշնամանք ապելություն ու այսենց փողոց փողոց դուք մենակ կարողանում եք քարոզել դա դուք ուրիշ ոչ մի բան չեք կարողանում ու այդ ձեր արած այդ քայլերով էլ այդ, այդ որ դուք դագաղներ եք տանում դնում, չգիտեմ նկարներ եք տանում դնում դուք ձեր մարդկությունն եք ծույց տալիս ու մեկեր թշնամուն եք ուրախացնում ես մի քանի օր առաջ Ալիևի հարցադրություն էին լսում ու մի քանի բառով ասեմ Անտեղ Իրանց մոտ այդ լրագրողների մոտ հարց տվեցին, որ ասացին Ռուսաստանը օգնում է հայերին զենքով, լուրջ զենքեր է տրամադրում, ու ինքը այդ լրագրողներին պատասխանում է, որ դուք զենք եք տրամադրում հայ այն marked-ից, ովքեր որ պալատկե կեն դրել փողոցներում, բոմժություն են անում, չգիտեմ ինչ են անում, դուք այդ marked-ից որոշել եք լուրջ զենք տրամադրել։ Ուինքը ճիշտ է ասում, որովհետև կողքից բոլորն են դա նկատում։ Դուք մարդ կան արդեն արդեն այդ մարտիկ տարածվել է, չգիտեմ, այնքան շատացել են, որ մնացածին էլ են արդեն փորձել իրանք կողմ քաշել այդ իրանք գումարներով ու չգիտեմ ինչերով։ Արմեն Գրիգորյանը Facebook-ում իր այդ էջում մի հատ նյութ է տարածել, հա, որ Ահա հավաքին այդ միտինգներին գտնվողները ժեղեր ու բոմժեր են։ Այ չկայացած կավենշիկ Այ քեስ չգիտեմ ոնց ասեմ, այ փալաս, այ տряպկա, դու ո՞վ դարար, որ միտինգների մասնակիցներին անբանես բոմժ կամ ժեխեր։ Ձեզանից խի, ավելի լավ բոմժ ու ժեխեր կա։ Դու հլի միゃ դեդ հայլու մեջ նայեք, այ քորանտեշուն։ Միゃդ գնա հլի քեզին նայիտ, այս քեզանից լավ բոմժ կամ ժեխ կա։ Մարկան ցես մենակ քննադատում, մենակ մարկանց էկ տեստում։ Չհասկացա, այդ ուրեմն մի հատ որ ես իմ էջով գրեցի 12000 շներ հավաքվել եք սաղը բանը, դառակ արդար մարտիկ, սկսեցիք պատասխանատվության ընתարկել։ Բայց եք ձեր ասածների համար ձեզով ապատասխանատվության ենթարկելու։ Կամ այն Մորոկո, այդ այսի Մորոկով ոչխար ոչխարի ծնունդը, որ զինվորների ծնողներին վիրավորումը ան반ելով բոմժեր, ասում եք Ասել եบาล, այդ հենց ձեր երեխաների դիակները բերեք, մենք ն, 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 նույն ոգով երաժշտություն կմիացնենք, то Գերդաստանիտ համար այդ երաժշտությունը կմիացրայք այդ ականկի ծնունդ։ Եթե որ այդ այտենց հորդ կը բերեն կամ ցեղիդ կը բերեն, այդ երաժշտությունը կմիացնես ու լավ տրճկի կտաս։ Դու այդ երեխեքի անվան հետ ու այդ երեխեքի ծնողների անվան հետ ոչնչություն ես որ խաղաս։ Միապել անվանես իրանց բոմժեր։ Ձեզանից բոմժ միաթել է ձեզ հայլու մեջ նայեք ձեզանից բոմժ այս աշխարհ երեսի վրա չկա մարդիկ ձեր վրա ղժում են այդ ձեր պալատկեկի վրա մարդիկ ղժում են զինվորները պալատկեկ չունեն դուք այդտեղ պալատկեկ եք դրել որ տակտակ լավ տեղավորվեք այ կեղտեր այ կեղտի կծիկներ ասմանուկյանը ասում է գնալուեմ հերթով համայնքները գյուղերը ժողովրդին հանեմ ու իրանցից սկսեմ քայլել կամ չգիտեմ ի՞նտու ով ես այ բոմշ դու ով ես ախոր դու ով ես քեզ երկու երեք երեք ամսա կյանքել չի մնացել երևի վոտի վրա կանգնած սատկում ես դու ով ես որ կարանաս մարդկանց գնաս խոսաս մարդկանցել հանես վարչապետի դեմ կամ չգիտեմ ի՞նչ անես դու ով ես դու ո՞նց կարաս մարդկանց հանես մեկը մեկի դեմ դե դեն գրուպան հազիվ լինի իշխանը դու մեկ էլ չգիտեմ այդ արմեն գրիգորյանը արփինե հովանեսյանը կամ էլ ամենաշատն հայրոց դուք այդքանով էտի ի՞նչ կարա կանեք մի հատ ամբողջ ասեք ազգ այսօր կաննաթա վարչապետի կողքը այդ ազգը հերիքա որ ծեծի այսենց ցալի դնի մի կողմ պրոստ է այդ ազգը հարգել դիտի այդ ազգը զինվորի Ա, զինվորի հանդեպ հարգանք ազգում, զինվորի ծնողի հանդեպ հարգանք ազգում։ Ձեր նման տահաց չեն է, որ հենեն փողոցներ փագին ու չգիտեմ մարկանց մեջ ապելություն ծերման են։ Դու կտենց այդ ապելություն ծերմանելով հասնում եք մենակ մի բանի։ Տիտաղալեք տալիս ամբողջ ազգին ձեր վրա։ Էդքան մի բան, դուք ուրիշ ոչ մի բան չեք կարող անել։ Ականատես եղա իմ աչքով տեսածին, թե ոնց էին փողոցներում մի քանի օր առաջ հենց Կոտայքի մարզում, Աբովյան քաղաքում, ոնց էին առաջարկում, որ գումարով մասնակցեն ցույցերին։ Ուրեմն ասեմ, որ ձեզ ոչ մի գումար, ոչ մի բան չի փրկի։ Վարչապետի աջակիցները իրանք առանց գումար, նրանք իրանք հոգին, իրանք եսը չեն վաճառում ձեր նման։ Եթե իրանք դուրս դուրս են գալիս հանրահավակներ իրանք դուրս են գալիս, որովհետև իրանք են այդպես ուզում, որ թե իրանք ստիպողաբար տանում են կամ էլ սպառնում են, ասում են՝ վայ, եթե դուք չգաք, վсё աշխատանքից ազատվելու եք։ Ոնց որ շատերի հետ է արvæ ու դրանում մենք բոլորս տեղյակ ենք։ Ես հատիկ-հատիկ ծավոդներից բռնած կարամ ապացուցեմ, այդ գործարաններից բռնած կարամ ապացուցեմ, որ գործարանում աս ստիպողաբար մարտիկ տարվել։ Կարամ հատիկ առ հատիկ ասեմ, որտեղա։ Եթե մարդ կա որ կուզենա իմ հետ հարց ունենա ու ինձ իմանա, խնդրեմ եկեք բաժալովտը ես ձեզ հատի քատի կասեմ որ գործարանից ու ինչ են առաջարկել։ Ու փողոցում էլ նույնա ականատես եղա որ թեին 5000 դրամ, 10000 դրամ, 15000 դրամ նայած տավկեքի, որը ովինչ գործ պետք է անի, Ճիշտ է, մա չհամաձայնվեցին, դրանից ց дальшеլ չեմ էլ լսել ինչ, խոսում, ինչ են խոսում, ինչ են խոսում։ Մուտքի ուզում եմ ասեմ, որ դուք մենակ դա եք կարողանում անել։ Ուրիշ ոչ մի բան դեր մոտ չի կարա ստացվի։ Ես ասել եմ ու կասեմ, նախքին իշխանություններից ոչ մեկ չի գալու ըստի այդ աթորին։ Ոչ մեկ հոկտեմբերի 27-ը եղավ, հոկտեմբերի 27-ի կազմակերպիչը մինչև այսօր Շարջումա ազատ, ազատության մեջ է։ Ամենագլխավոր կազմակերպիչը։ Այսօր ազատության մեջ է։ Կներեք ինտերնետը սանջացեց։ Երկրի գլխավոր կազմը այն մարտողորը կազմակերպեց հոկտեմբերի 27-ի այսօր ազատության մեջա։ Ու այդ մարտուն նորից ուզում են իշխանության մեջ տեսնել։ Չի լինելու տենց բան։ Ռոբերտ Քոչարյանը երբեք չի գալու։ Ռոբերտ Քոչարյանին ոչ Ռոբերտ Քոչարյաննա գալու ոչ էլ իրան նմանները։ Իրքա ինչքան կերան ու կորցանեցին մեզ։ Ես ու տարի շարունակ ապրեցինք այդ ամեն ինչի մեջ, հերիքա, մենք էլ չենք ուզում ապրենք։ Մենք ուզում ենք բոլոր հանտագործները պատասխան տան իրանց արածների համար։ Վերջ, է խնդրում եմ բոլորինեմ դա խնդրում։ Վ պարոն վարչապետ, Դուք գիտեք մի ամբողջ աշկ ձեր կողքը կանոթա, դեզ ինչքան ենք սիրում մենք բոլորս։ Բայց վերջ տվեք այդ Թավիշին։ Թավիշ, เลզուն ժողովուրդը չի հասկանում։ Ժողովուրդը սովորա, որ 30 տարի շարունակ բամփված ապրելա։ Դրանա սովոր։ Այդ իրանց այդ mass-ան, այդ Բաղրամյանի mass-անա դրան սովոր։ Վերջ տվեք, վերջ տանք այդ Թավիշին։ Թավիշով ոչմեկ ոչ մի ոչ բան չի հասկանում։ Հերիքա կա ինչքան էդ <th>-ը առաջ տարանք։ Աർդեն պետք է իրանք հետ խոսանք իրանք լեզվով։ Դուք մարդկանց մեջ ծերմանում եք, որը հարգեք, անգամ Թշնամուն, անգամ էդ Բաղրամյանուն գտնվողները դուք եք ասում։ Մենք բոլորս էլ ականատես ական Yerevan-ը, ովքեր որ էդ դինի հաստություն։ Մենք բոլորս ականատես եղանք ձեր խոսքին։ Ի տարբերության ի տարբերություն նրանց դուք մարդկանցի կան, մարդ մեջ ծերմանում եք, որ նրանք մեր եղբայր քույրերն են, որ ն, նրանք մեր ճշնամինները չեն եւ այլն եւ այլն։ Բայց մի բան մենք չենք մենք պիտի այդ ամեն ինչը հասկանանք, այլի որ նրանք չեն կարող մեզ լինել քույրեր, եղբայրներ, որովհետեւ նրանք են միակ այն մարդիկ, ովքեր մարդկանց մեջ ծերմանում են այդ ճարությունն ու ատելությունը։ Դու կհամացած չես կարողանում մտնես։ Լիքը երեքը են մտնում էս համացածից օգտվում։ Լիքը քույրեր, այրեր են օգտվում։ Դուք տեսել եք մեկը մեկի հանդեպ ինչեր է գրում։ Ինչեր են ասում, ինչեր են խոսում։ Էդքանից հետո համար այլ նրանց մեզ քույրեր եղբայրներ ցավոք սրտի մենք չենք կարող։ Մենք Ժողովուրդը թոքնել ենք այդ <th>-ից։ Մենք այդ <th>-ը դնում ենք կողքի։ Սրանից հետո ով ցանկ խոսա պատասխանը ստանալուա նույն են կերպ։ Հերիք է հերի մենք ինչքան սուսուփուս ականջներս կախած լսեցինք ով ինչա ասում։ Արդեն իրանք իրանք պատասխանը ստանալու են։ Ո՞վ չանկ էս ամենի ինչին ու ամեն օեն մարդը ով որ կփորձի սпарնալիքով խոսալ, մենք կրկնակի սпарնալիքով կխոսանք։ Հարգելի հոստիկանության աշխատակիցներ, մի հատ ուշադրության հրավիրեք այս տականկների ծնունդներին, այս չգիտեմ, վողմակների, ովքեր որ Բաղնամյանում գտնվողներին, այդ ովքեր որ վիրավորում են արդեն անհետ կորած զինվորների ծնողներին։ Ինչքան կարելի է արդեն մեզ ա, մեզ ժողովրդիցս անցան հիմա այլ անցան զոհված ու անհետ կորած ծնողներին։ Այդ տղեկը դրա համար են գնացել զովել, որ մենք այսօր նստենք նայենք տնից տենանք մի հատ այդի մորուքով տավարի ցավ ոնց է զորանի հորը վիրավորու անվանում բոմջ։ Կներեք, բայց չենք կարա։ Արդեն ա, մենք մենք արդեն այս ժողովուրդըս հոգնել ենք այդ <th>-ից։ Մենք այդ <th>-ը դնում ենք կողքին ու արդեն խոսում ենք իրանց լեզվով իրանց հետ։ Իրանց դրան են արժանի։ Ու այդ էի խնդրում եմ էլի մի հատ ուշքի եկեք այդ վազգեն այս ժողովուրդը արդեն սովոր է այս բաղրամյանի ժողովուրդն է արդեն ոնց որ սովոր այնքան են վարթա ռուկասյան լսել արդեն առաջի երկրորդ բարից սկսած ساق քվուրու հայոյանքա այնքան են արիանը հոսեփյան լսել ծագի բերանի բարերը ականց բերանի բարերը ساق հայոյանքա միաթ վերջ տվեք այդ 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 ամեն ինչին, եկեք միաթ համախմբվենք, միաթ դառնանք մի բրոնդ ու միաթ որոշենք, տեսնենք ինչ են անում, որ այս ամեն ինչին վերջ տանք, ոչ թե իրար վիրավորենք, ոչ թե իրար, չգիտեմ, միս ուտենք կամ չգիտեմ, ի՞նչ անենք, միաթ համախմբվենք, հասկանանք իրականում ինչ են անում, որ գերիներին առաջինը հետ վերադարձնենք։ Մեր համառաչնային հարց պետքa լինի այդ գերիների վերադարձ, վերադարձը վերադարձը որթե այս այդ պալատկեքում գտնվողներ, այդ կեղտի կտիկներ, այս շներ, որ ձեզ անվանում ենք շներ դուք ներանո՞ւմ եք, մի հատ գնացեք ամեն մեկ այդ ձեր խորովածները վերցրեք, այդ ձեր ֆարտիները, որը որ կազմակերպում եք, մի հատ գնացեք վերընկեք ձեր տները այդ խորովացներով հանդերձ որ մենք կարողանանք մեր գերիներին հետ վերադարձնենք դուք խանգարում եք գերիների վերադարձին հասկանում եք այս ձեր պատածքով այս ձեր խորովացներով ու չգիտեմ партիներով երաժշտություններով այդ այս մորուքովը որ ասումա երաժշտությունը ձեր տղեի դիագները որ բերեք դնելու եմ կգնաս թեղի դիագների վրա երաժշտություն կդնես մենք էլ կգանք մեծ սիրով կպարենք կուրախանանք որ այդ այդպես է սաքսեր ու դեպի պղծել են անես երկրից այս երկրագնդից որտեստենք ինչ են անում գերիներին վերադարձնենք ոչ թե անիմացտեղը նստենք մեկըս մյուսի մսերը ուտենք մեկը մյուսին այդ սեվու սպիտակ խառնենք իրար այդ ձեր ծույցերով ու այդ ձեր եսիմին չերով ոչ մեկին վնաս չեք տալիս դուք առաջինը ձեզ եք վնաս տալիս մարդիկ ատում են ձեզ Մարդիկ հարգանք չունեն ձեր նկատմամբ։ Ենով էլ որ ձեզ հարգումա ձեր նմաններն են։ Մենակ ձեր նմանները կարող են ձեզ հարգեն։ Գեներալներից եկ խոսում, գիտեմ ի՞նչ էի, ի՞նչերից եկ խոսում։ Ինչ գեներալ։ Ինչ գեներալների մասին են խոսքը։ Գեներալ եք տեսել այդ պատերազմի ժամանակ։ Հրամանատարներն էին թողնում փախնում։ Դավաճան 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 եք ասում հրամանատարները իրանք էին հեն, հենց փախնում Ինչի մասին է խոսքը Մենք մենակ մի բան ա մնում, մենք մենակ մի բան ա կապում։ Համա խնվենք ու կարողանանք հետ վերադարձնենք մեր զինվորներին։ Էդքան մի բան, էդքան է դրա մասին պետք է կենտրոնանանք։ Իսկ էդ ձեր խորովածներն ու էդ ձեր ֆարտիները գնացեք ուրիշ տեղ արեք։ Անենstein-ը արեք, որ ձեր մասին ընդհանրապես ոչ մեկ ոչ տեսնի, ոչ լսի։ Հերիքա ինչքան խայտառակ արեցիք, էս ո՞ր ազգը։ Հերիքա ինչքան էք խայտառակ արեցիք այդ ձեր ոատ օրինակով մեր երիտասարդներին։ Տարսոն գտնվող <li> մարդկանց հետ եմ կապի դուրս գալիս, նրանք ինքը շատ անհանգստացած են, նրանք շատ մտահոգված են մմ տարբեր տեղերից եմ զանգեր տանում նաև նորակալություն են հայտնում հա որ ամեն ինչի մասին խոսում եմ Ը, ուզում եմ ձեզ ասել որ դուք հանգիստ լինեք այստեղ ամեն ինչ արվում ա, ու ամեն ինչ է ու հլը շաուրնակաբար ամեն ինչը լավ արվելու է որ ավելի լավ արդյունքների հասնենք ու ամենակարևորը այնա որ մենք մեր վարչապետի կողքն ենք մենք նրան երբեք մենակ չենք թողնի դրանից այն կողմը ավելի կարևոր բան մեզ համար չկա վարչապետի կողքին կանունած ամուր բ, բ, բանակ, ամուր ազգ, որ դուխով ոչևէրս գնալուա ով ուզում է կանգնի դեմը ոչևէր դուխով գնալուա ինձլ են լիքը սпарնալիքներ են գրում, տեսնենք ասենց գալու են տան մեջ քեզի սանենք, չգիտեմ ի՞նչ անենք

ո այթ արփինե վարդանյանին վերջում նորից էլի զգուշացնում եմ ու ասում եմ քելքդ գլուխդ հավաքին ես քեզ արդեն ասեցի ու նորից կրկնում եմ թավիշ այլևս չկա մենք քեզ չենք վնասի մենք քեզ ոչ մի բան չենք անի բայց հավատացնում եմ որ գալուա օր որ, որ դու ներերեցուն ես ընտրելու այդ կողպահվածքի համար դու որ մարսես այդ պահվածքը դա բաթարվում է դրան ներում բեկում չկա աղջիկ ջան մենք քեզ չենք վնաստի հոգանկին ոչ մի սparnalikներ չենք հասցնի բայց դու պիտի ներողություն քընտրես այդ իմ նման հազարավոր հպարտ քաղաքացիներ հասնելու են դրան որ դու անձամբ մտնես այդ ոնթ է իր գնացել այնտեղ ու նկարում դու նորից պետքա գնաս մի հատ ծաղկե փունջել դու ինքդ քո կողմից պետքա տանես ու ներողություն քընտրես հենց paron վարչապետից it costs tokhaili hamar այսպուք էն Բաղրամյանում գտնվող այդ մուրուքով բոմժերին որ նրանք եւս պիտի ներերողություն խնդրեն բոլոր զինվոր կոր անհետ կորած ու զոհված զինվորների ծնողների դրանք եւս պիտի ներերողություն խնդրեն Ուհում եմ, որ այդ իրանք կողքի մարտիկը, որը որ իրանք շրջապատում է, հա, իրանք արդեն մի քիչ քաղաքների գլուխները կհավաքեն ու կհասկանան, որ ճարժի, որ գումարի դիմաց իրանք գնան այնտեղ, օր ու գիշեր այնտեղ անցկացնել։ Պնդում եմ, ньо ուզում եմ հա տես նայեմ ինչ հարցային ինձ տվել, որ ուզում էի անպայման Վարդշաձայինեի հա հարց էին տվել որ արդյոք ժողովուրդը Վազգեն Մանուկյանին խոսքը կընթունի եւ լուրջ լուրջ կընթունի եւ դուրս կգա նրա հետ քայլելու ես միանշանակ ասում եմ որ ոչ երբեք նման բան չի լինի Վազգեն Մանուկյանի կողքը ոչ մեկ չի կարող կողնել այն այն մարտիկ ովքեր որ հարգում են իր անձինստացությունը երբեք չեն կարող կողնել մի մարդու կողքին ով ոչ մի բան էս երկրի համար չի արել երբեք համարան չի կարող լինել դաշնակների մասին դաշնակները միշտ ամբողջ կամփում եղել են դավաճաններ ու մեզ տարիների փորձը այդ դավաճանությունները մենք անընդհատ ականատես ենք եղել այդ դավաճանություններին դաշնակների ու նրանց ինչ խոսքով որտե՞ղ նստել նրանց հետ կապված ինչ թվումա ճարժի ու անիմաստ է ժողովուրդ ջան բոլորին շատ սիրում եմ բոլորին հետ եմ